Տիկին Յուլիայի հետ կնքել են կառուցապատող Վլադիսլավ Մանգասյանը կնքել է պայմանագրեր, որոնք պետք է ինքը ազատի այս տարածքը եւ տարածքում կառուցվեր շենքեր եւ այս շենքերից իրեն հատկացնեն 4-ը բնակարան, 4 ավտոտնակ։ Սակայն երբ որ սկսեցին կառուցապատումը, պարզվեց, որ իրեն հատկացած 2 բնակարանից 1-ը հանդիսանում է այլ անձի սեփականությունը։ Երբ որ ի վերջո ինչ որտեղ համաձայնություն են գալիս հաշտության, որ այդ 4 բնակարանի փոխարեն իրեն կտրամադրեն 3 բնակարան, պարզվում է այդ 3-րդ բնակարանը եւս հանդիսանում Ալանդի սեփականությունը։ Նիկոլայ Բաղդասարյանը պաշտպանում է Յուլիա Զաքարյանի իրավունքները, ասում է, ավելի քան 15 տարի այս ընտանիքը պարբերաբար ենթարկվել է խաբեության, սուտ խոստումների, կնքվել են պայմանագրեր, բայց դրանք չեն իրականացվել։ Իսկ դատարանը, չգիտես ինչու, պաշտպանում է ոչ թե սեփականատիրոջ օրինական իրավունքը, այլ կառուցապատողի բիզնես շահ։ Նույն անձը կարող է մի դրվակով դառնա խարդախ, մյուս դրվակով դառնա օրինական կառուցապատող։ Տիկին Յուլիայի դեպքում Վլադիսլավ Մանգասյանը դարել է օրինական կառուցապատող, թեպետ դատանի վճռով հաշտության համաձայնությամբ իրեն տրամադրել են իր բնակարանի փոխարեն մի այլ տեղ տարածք, որը լրիվ այլ անձի սեփականությունն է։ Այսօր Տիկին Յուլիային տվյալ իր բնակարանից վտարում են, սակայն այն տարածքը չի կարող ինքը տնօրինել, քանի որ լրիվ այլ անձի սեփականությունն է եւ իրանք ստիպված գրել են այլ անձի վրա, իսկ իրեն մոտ մնացել են իր փաստաթղթերը։ Ըստ պայմանագրի 2011 թվի պայմանագիրը ես կմնամ ես տանը, մինչև ինքը ստանա կառուցապատողը, ստանա շինարարության իրավունք։ Անցավ 2 տարի, 3 տարի, ես ասում եմ, խնդրում եմ, եկեք բերեք, տեսնեմ շինարարություն լինելու է թե չի լինելու։ Կառուցապատողը ինքը չէր գալիս, ներկայացնում էր, կարծես թե իրա ներկայացուցին։ Նա մեզ առաջարկում էր, ինչ որ Տիգրան մեծ փողոցի վրա, ասի, բայց ինչի՞ պայմանագիրը ստեղի վրա է, կենտրոնի վրա է, չենք տալիս քեզ ստեղ։ Ասեցի, ո՞նց չեք տալիս, եթե դուք կառուցում եք ստեղ, բերեք տվեք ինձ էլ ստեղ։ Զաքարյանների ընտանիքի խնդիրները, սակայն, չեն սահմանափակվել այսքանով։ Խոստացած բնակարանները չհանձնելուց բացի կառուցապատողը հավակնություններ է ցուցաբերել Յուլիա Զաքարյանի որդուն պատկանող ավտոտնակի եւ ավտոլվացման ծառայություն իրականացնող տարածքի նկատմամբ։ Չնայած դրանք որևէ պայմանագրով երբևէ չեն տրվել կառուցապատողին, բայց դատարանը որոշել է դրանք եւս ներառել նրա սեփականության ցանկում ու խլել օրինական տերերից, հաշվի չառնելով այլ մարդու սեփականության իրավունքները։ Եվ այսօր Տիկին Յուլիան ծեցում է տարբեր դռներ, չի կարող հաստատել արդյունքի, որ օրինական իր շինությունը քանդելը դա հանցագործություն է, սակայն պետական մարմինները չունենալով վճիռ, փորձում են դա ի կատարածել լրիվ այլ վճիռի բովանդակության հիման վրա։ Սա է ընդհանուր պատմությունը։ Եվ ժամկետ են տվել։ Ահա ժամկետ են տվել։ Ինչքան։ Ամսի 27-ը։ Մինչև 27-ը, ժամը 11-ին։ Հուլիսի 27-ին դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը կքանդի Յուլիա Զաքարյանի տունն ու նրա որդու սեփականություն ավտոտնակը։ Սեփականատերերը չեն պատրաստվում ձեռքերը ծալած սպասել, բայց չգիտեն, թե ինչ ատյանների դիմեն հասնելու արդարության։ Ասում են, կառուցապատողը իրենց տարածքի մի մասի դիմաց տվեց խոստացված բնակարանների կեսը, իսկ այսօր ոչ միայն չի ուզում հատուցել մյուս մասի դիմաց, այլև խլում է պայմանագրի հետ կապ չունեցող ուրիշ տարածք եւս։ Նաիրի Հոխիկյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։